որևէ կարմիր բերետավոր մինչ այսօր, թե պարոն Լևոն Քոչարյանի դեպքով, թե առհասարակ որևէ պատասխանատվության չի ենթարկվել։ Եվ կարող ենք ֆիքսել եւ արձանագրել, որ ցույցերից անցել է արդեն որոշակի ժամանակ, իսկ քրեական վարույթներ նախաձեռնելու եւ պատասխանատվության ենթարկելու, այսպես ասած, ժամանակահատվածը այդքան էլ մեծ չի, եւ մեզ ցանկության դեպքում, օբյեկտիվության բնականաբար դեպքում, որևէ կարմիր բերետավոր գոնե նվազագույնի տիրույթում այսօր կունենար մեղադրանք։ Սակայն ունենք մի իրավիճակ, որ որոշ մասերով, այդ թվում նաեւ այս դեպքում, այո, ունենք նախաձեռնված քրեական վարույթ Լևոն Քոչարյանի խոշտանգելու փաստի արդիվ, բայց որևէ կարմիր բերետավոր մինչ այս պահը պատասխանատվության չի ենթարկվել, գոնե նվազագույնի տիրույթում, կրկնում եմ, որևէ մեկին նույնիսկ մեղադրանք չի առաջադրվել։ Բայց դրա մասին մի փոքր ավելի ուշ։ Ինչ վերաբերում է արժանահավատությանը, տեսեք, ըստ էության, այո, ունենք մի իրավիճակ, որ Հրաչիկ Խաչատրյանը եւ մյուս երեք ոստիկանության աշխատակիցները հայտնել են քրեական վարորդի շրջանակներում որոշակի տեղեկություններ։ Բացի նրանից, որ այդ տեղեկությունները, կրկնում եմ, որևէ փաստական տվյալով այլ գործում չի հաստատվում, այլ հակառակը հենց հերքվում է։ Եվ մեր օրենսդրությունը շատ հստակ տարանջատում է, թե որ դեպքում որ ապացույցը, այո, պետք է ունենա արժանահավատության բարձր աստիճան, իսկ որ դեպքում այս կամ այն ապացույցը այդ աստիճանը չպետք է ունենա, ավելի նաև արժեզրկվում է։ Արժեզրկվելու և բարձր աստիճան չունենալու հենց հատկանիշներից մեկը այն է, որ գործում առկա օբյեկտիվ աղբյուրից ստացված փաստական տվյալներով դրանք պարզապես չեն հաստատվում։ Եվ մենք ունենք տվյալ պարագայում հենց այս իրավիճակը։ Ես հիմա կներկայացնեմ ձեզ տեսանյութը, որտեղ որ ի սկզբանե կխնդրեմ ուշադրություն դարձնել, հարգելի գործընկերներ, որ այն բանից հետո, երբ որ ոստիկանության աշխատակիցները մոտենում են Լևոն Քոչարյանին եւ նրա կողքին գտնվող վերջինիս ընկերներին, հա, նրանց միջև որևէ խոսակցական կոնտակտ տեղի չի ունենում։ Սա ինչի համար եմ ասում եւ ձեր ուշադրությունն եմ ցանկանում հրավիրել այդ հանգամանքի վրա, որովհետեւ ի սկզբանե այստեղ խնդրո առարկա հանդիսացող հանգամանքը այն է, թե արդյոք օրինական պահանջ ներկայացվել է Լևոն Քոչարյանին եւ արդյոք դրանից հետո Լևոն Քոչարյանը որևէ ոչ իրավաչափ գործողություն է կատարել, որը կարող էր հիմք ծառայել եւ հանդիսանալ նրան բերման ենթարկելու համար։ Սա ինչի համար եմ ասում, որտեղ մեղադրանքի էությունը կանում է հենց նրանում, որ օրինական պահանջին չէ ենթարկվելով և ծառայողական գործունեությունը միջամտելու եղանակով, վերջինս նրանց նկատմամբ բռնություն է գործադրել։